pravo. Hoćiš, David, hoćiš, hoćiš. Lava, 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 apre, apre, apre. Nunca é pra ele fazer.
Edmund, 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 Ciao, ciao, ciao. Vedi scopo. Arrasci, vendaco, arrasci. Arrasci, arrasci. Ecco. Arrasci, hai manai, apri. Apri. Dai, nazi, da. Dinat, arrasci. Arrasci, capi, parzi, eli, davo. Ciao, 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 ciao,
Ti kadarvi Mikhail, ti jana to galo kezi. David, ara gulxu. Ara gulxu chun khokhe. Ha. Ti pahi shu. Ara mik gnas. Ara mesko mari. Ara kuzi. Kar minere. Gogari tege. Շատ կա։ Արա դու շարի առաջ։ Էնա գիծը։ Գնա, քան։ Ոստա չեմ խափելու։ Շաբա դիճը։ Դու առաջ առաջ դիքո ես գնում։ Բայց քանի։ Տարելեք, տարելեք։ Ուրինա։ Շո ձենա։ Միջի չհետ գնա, արով, գոր գոր գնալը, ահա, բավո դու էլ, դիկով սի, ճիշտա ապրես, վրա գորս, հակարակ, ապրես, այգ արա, մոտի կարամ, ճիշտա, ճիշտա, Իրեք է, իրեք երկուս է, այ գոր։ Իրանում է տալի։ Մեհի։ Արա գրիշոնը մոտի դիրանքուրի դիտա։ Գլորի գորս։ Ապրես։ Պայի, պայի արամ։ Չէ, պայի խաղա։ Չթողես դու զգա։ Ահա։ Դիկոն է պայի, ստեր, ստեր մեր։ Մեր ստեր։ ճիշտ ատիկ, գլորի։ Դի, չկա դավոյով, թո խաղա դու լայնացի։ Գրիշ ուր ես է դու բար հայուզի, չկիկո դու էլ արի։ Արա, դահաշ պիմը, դի տաղաջա։ Դավո, դու է ուզի փոտանցի։ Էլի, էլի, դավ, էլի ապե։ Հանգի, նայ արոն վերևից ձերով, չո լավ արդեն արամիտ դաց, առաջ, նայ չկա առաջ արդեն։ Հետա գորի վրա, ազի։ Արա հետի գոր, նա, ավակ տեղ, մյուս կազմը եկավ։ Հնգեր կարամ ես վրատարի գիշը, այս տեմ դիշը Սպասիգան, հարա։ Oh,
Ara, ghide în sus până. They shoot Gabi, go there. Eli e tare, Eli, Eti Cichiță. Շատ մի արի գնալ առաջ։ Հա, յով ճիշտ է։ Որ Միքայել դու սարի։ Հա։ Դու ես գոր։ Անգես, դա Միքոնկա։ Միքոնկա մի տանջի քեզ։ Միքա, հա, բռնա, հա, բան հետո է դա։ Դավա դա։ Ո գնա Հակոբ։ Դավո, Ռուբոյի վրա, Ռուբոյի, յով տակը Ռուբոյի։ Լյովին հավասար։ Դու արա գոր, դու արա ապեր։ Մասնակցի, հակ հետի չի։ Լյով, գետնով տվիր մտնելու է, գետնով, ուժեր, հա, ուժեր գետնից։ Ոչինչ, ապեր, ոչինչ։ Իշ կա է, դե խառնում է։ Լեն պտի դնեին էսի պրոստը։ Միչև գոնը այստե պտի լեն։ Ստանդարտ չկա, 40-ից 60 է, ոնց դնես կը։ Հանգվախն եմ մոտի գետան։ Պայքար եմ։ Եթե մի ասի եմ սողթան է, ես ասիք կայն։ Այդ խպելու է, ուշադիր, խպելու ապ։ Հանգիս։ Վերևից լյովը։ Գոր, գոր, գոր ջան, տարածությունը փոքր է, պահի նոր ֆրա, որ ինձ նայի, որ թողի գնդակը քեզ անցավ չես հասնելու։ Արի, արի, դու։ Գարի։ Ոչ, ոչ, գոր ջան, ոչ, դերը կապես։ 10 մետր։ 10 մետր։ Լավ, թող դու սարի։ Ապրես, դավա։ Դավա, որո։ Հանգի, անցավ, հատ։
passit. Kapela. Da passit. Ja, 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 ja
Chci stát si, šušu. Arač gra, davo. Utok. Dále. Drvej, Tarkaňa. Vrem, Ljub. Rubira, hejte veče, Rubira, jdeme. Pase. Jo, vápres, jo. Rub, pošte chára, co ty hejte ve, jde, jdeme, ari, vorku, cítě, zda. Je ti pátá, tady, co jdeme, já mi tátá, vejse. Čišta! Rub, bajno, Rubčan! Gnaha, gansina, da, la, vsio, la, vsio. Motik! Jo, vhet patišne se! Giro, parca v dašte. Prichučuče. A pres griš. Agis. Do Arturikin. Aran česes kuchas galik. Arač, Artur. Ljov, pastu parci, Ljov! Ari, tu grišes.
Dir votet. Spitat nere, spitat nere. Արդեն մի քիչ քայլ առաջ արի։ Արսեն Ապրի խուճուճ էլի խու Օպա Արսեն ապրի Արս պաստայր ավել լավ կներ արշան Պաստը տարիս էր գրինյան խփում էր Արտուրի կդրվի հետ Դու այ գրիշա Ազատ, խոսա, ձենհան Արսեն, արի որ ուզես Ագնի Չկա առաջ Արա, նենց տու պայի ազատ ճան, գետիս տու Բրախը մեզ վրել Բարի, գնդակը Արսեն, այդքան կարակցի Ապրի խուճուճը, ապրես խուճուճ ջան Խուճուճ գնա առաջ Լավա, խուճ, ապրես Արի Արսեն, արի Արսեն Ազատ Մտքովա Ազատ
Tu hast Schach jetzt gezogen. Thank you.
Let's make a touchdown!
Ah, du bist der!
Очень, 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 очень